Բայց դա սիրելի բարեկամներ, դուք դիտում եք ԱՄԵԿ Plus-ի post-scriptum հաղորդաշարը եւ այսօր իմ զրուցակիցն է ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանը, շնորհակալություն պարոն Շարմազան։ Շնորհակալություն ձեզ հրավերի համար, պարոն Աբրամյան։ Ուրեմն ավարտվում է քարոզարշավը, ավելին ասեմ post-scriptum էլ չի լինելու, հաջորդը կլինի արդեն ընտրություններից հետո։ Եվ ես կցանկանայի, որ երկու բառով այնուամենայնիվ ձեր տպավորությունը, ձեր տեխնացուի եւ մնացած տեխնացուների քարոզարշավից։ Ընդհանուր առմամբ քարոզարշավը կարծում եմ դրական է, դրականների իմաստով ոչ միայն մեր տեխնացուի համար, այլ առհասարակ Հայաստանի քաղաքական միջավայրի հետ կապված։ Մենք տեսնում ենք, որ գոնե վերջին ժամանակաշրջանում ժողովրդավարական բազմակարծությունը բավականին աճում է մեր մոտ եւ գոնե այս քարոզարշավի ընթացքում գրեթե բացակայում է անձնական վիրավորանքը, սև քարոշչությունը, գոտկատեղից ներքև հարվածները, ել չեմ ասում անձնական վիրավորանքներն ու եւ ազականներով իրար դիմելը, որ ինչ որ կար դժբախտաբար 2008-ին, երբ որ բաժանվում էր հասարակությունը սևերի, սպիտակի, տականքների եւ ընտրյալների, այդ իմաստով կարծում եմ այս քարոզարշավը դրականորեն տարբերվում է, որ ոչ թե միայն անհատների պայքարը, այլ քաղաքական թիմերի, քաղաքական ծրագրերի պայքարը, եւ այդ ամենը հիմնականում գնում է կորեկտության սահմաններում, այսինքն մեր մոտ կա քարոզարշավ, որը բնորոշ է նորմալ ժողովրդավարական երկրներին, ես չեմ ասում, որ մենք կայացած ժողովրդավարական երկիր ենք, բայց այն, որ մենք այս տարիների ընթացքում լուրջ քայլ ենք կատարել այդ ուղղությամբ, սա փաստ է, եւ ամենի յուրաքանչյուր բան պետք է մենք նայենք համեմատության մեջ, եւ եթե սա համեմատում ենք 2008-ի քարոզարշավի հետ, ապա թե լիացվամիջոցների ազատությունը շատ ավելի անսահմանափակ, թե բազմակարծությունը, թե հավասար հնարավորությունները մեր տեխնացուների համար, եւ պատահական չէ, որ ընդդիմադիր հիմնական տեխնացուներից մեկը այսօր արդեն ասեց, որ երկու հստակ դրական ազդակ կա, դա այն է, որ առաջինը, որ իրավապահ մարմինները, ոստիկանությունը եւ դատախազությունը եւ կենտրոնական դրական հանձնաժողովը, որպես լիազոր մարմին, ցանկացած բողոք դիմումի ընթացք են տալիս եւ անարձագանք չի, եւ երկրորդը այն է, որ զանգվածային հատվական միջոցներում տեխնացուները ունեն իրենց կարծիքը ասելու հնարավորություն եւ բոլորի համար ստեցված են հավասար պայմաններ։ Գուցե այդ ամենը մի կողմից սրություն չկա հասարակության մեջ, պայմանված է նրանով, որ հասարակությունը անտարբեր է եւ ընտրությունների արդյունքը կանխորոշված է, ինչպես որ ասում են շատ քաղաքական գործիչներ։ Այն, որ հասարակությունը անտարբեր է, ես դրա հետ կատեգորիկ համամիտ չեմ, որովհետեւ թե մեր տեխնացուի գործող նախագահի հանդիպումները հասարակության հետ, թե այն հարցադրումները, թե նաեւ մնացած տեխնացուների հանդիպումները ցույց են տալիս, որ մեր հասարակությունը անտարբեր չէ։ Պարզապես, եթե անտարբեր մարդիկ, եթե մարդիկ կարծում են, որ ընտրությունների ժամանակ պետք է իրար հայհոյեն, գոտկատեղից ներքև հարվածներ հասցնեն, հասարակությունը բաժանեն, հեղափոխական եւ ռադիկալ կոչեր անեն, ապա ասեմ, որ դա ժողովրդավարության որևէ կապ չունի։ Իհարկե պետք է լինի խիստ քննադատություն, իհարկե պետք է լինի ծրագրերի պայքար, բայց ցնցումներ որևէ երկրին անհրաժեշտ չէ։ Եվ երկրորդը, մենք պետք է գիտակցենք, որ նորմալ ժողովրդավարական երկրներում ընտրությունը ընդհանրապես սովորական քաղաքական պրոցես է։ Մեր մոտ դժբախտաբար ավանդույթ է դարձել, որ մանավանդ նախագահական ընտրությունները հասարակությունը բաժանելու դեր են կատարում։ Փառք Աստծո, հիմա ստացվել է մի իրավիճակ, որ ընտրությունը նորմալ քաղաքական գործընթաց է, իսկ ինչ վերաբերում է նրա, որ կանխորոշված է, ну կանխորոշված ասել չեմ ցանկանա, որովհետև ամեն ինչը պետք է որոշի Հայաստանի Հանրապետության քաղաքացին, բայց այն, որ գործող նախագահը հիմնական ֆավորիտն է, սա փաստ է, եւ դա, եթե ժամանակին ես կարող եմ ասեմ, ինչու է գործող նախագահը միակ ֆավորիտը, եւ ցանկացած տեսական տեխնացուի առաջադրման դեպքում էլ գործող նախագահը լինելու է միակ ֆավորիտը եւ հիմնական ֆավորիտը։ Գուցե նաև ասվում է, որ 2008 թվականին ընդդիմադիր տեխնացուի դեմ, Տեր Պետրոսյանի դեմ շատ ուժեղ հակակարողություններ վարվում, հերոստանգերությունները մասնավորապես, հիմա այդ հակակարողությունը չկա, եւ պատճառը այն է, որ իշխանությունը չի վախենում այս տեխնացուներից, այն ժամանակ ուժեղ տեխնացու էր մրցակից, հիմա թույլ տեխնացու է, դրա համար դա տեղի ունի։ Ես այդ կարծիքին հակադարձ եմ մեկ այլ հիմնավորմամբ՝ պարլամենտական ընտրություններին մասնակցում են բոլոր այդ տեխնացուների քաղաքական թիմերը, եւ այդ տեխնացուները գլխավորում են իրենց քաղաքական թիմերի քաղաքական ցուցակները, այսինքն որևէ մեկը գրավորական կեցված չի ստացել, ոչ Ծառուկյանը, ոչ Տեր Պետրոսյանը, ոչ էլ այլ ակտիվ գործիչներ։
Բայց մենք տեսանք, որ նույն պարլամենտական ընտրություններին դրանից առաջ Երևանի ավականու ընտրություններին, որտեղ էլի ՀԱԿ-ի առաջնորդը եւ նաեւ Բարգավաճը ասեն շատ ակտիվորեն ներգրավված էր, լրատվամիջոցները սև քարոշություն չէին իրականացնում, ավելին իշխանությունը ցույց տվեց քաղաքական կամք նորմալ ժողովրդավարական ճափանիշային ընտրությունների անցկացնելու ուղղությամբ։ Այսինքն մեզ համար օրակարգային խնդիր է, որպեսզի մենք կարողանանք Հայաստանում ստեղծել այնպիսի մթնոլորտ, որպեսզի մեր մոտ անկախ ընտրությունների արդյունքից ընթացքը եւ ընտրության օրը լինի բացառապես ժողովրդական կանոններին համապատասխան։ Եվ դրա համար ես համիջ եմ այդ կարծիքի հետ, որ թեկնածուներ չկան կամ մի քանի թեկնածուներ չեն առաջադրվել, դրա համար հարցակում չկա։ Մենք տեսանք, որ նույն պարլամենտական ընտրություններին բոլոր թեկնածուները առաջադրված են, բայց որևէ սև քարոշչություն չիրականացավ։ Նախագահի հրետորաբանությունը վերջերս մի քիչ ավելի խստացավ, համաձայնեք, որ նա սկսեց հակադարձել Ռաֆի Հովանեսյանին Ղարաբաղի հարցում, Սև Սպիտակի հարցում եւ այլն։ Ինչու՞, այնուամենայնիվ նա սկսեց վախենալ Ռաֆի Հովանեսյանից։ Չէ, այստեղ վախենալը քաղաքական կատեգորիա չէ, պարզապես երբեմն քաղաքական մարտավարությունը պահանջում է, որպեսզի դու շատ ավելի հստակ քո մեսիջները հասցնես հասարակությանը։ Իսկ քանի որ քաղաքական ընտրությունները իրենք նաև մարտավարական պայքար են, եւ այդ իմաստով անհրաժեշտ է, որպեսզի եւս մեկ անգամ մանավանդ, որ տեխնատուներից մեկը նույն Ղարաբաղյան հարցում եւս մեկ անգամ ներկայացրեց իր տեսակետը, որը ես էլ կարծում եմ, որ եւ մեր քաղաքական թիմը, որ իրականությունից հեռու է, եւ ավելին Արցախի իշխանություններն են մի քանի անգամ ասել, որ այսօր Հայաստանի կողմից Արցախի Հանրապետության միակողմանի ճանաչումը կվնասի բանակցային գործընթացին, ուստի Հանրապետության նախագահ, գործող նախագահ շատ հստակ կորեկտության սահմաններում իհարկե մի քիչ խիստ արձագանքեց դրան, եւ դա շատ նորմալ է բոլոր քաղաքակիր երկրներում, Ֆրանսիայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, կոշ չասեմ, հա, բայց սուր խիստ քաղաքական կորեկտության սահմաններում պայքարը եւ փոքրիկ փոխհրաձգություններ ընդունված։ Ես ուզում եմ իսկապես հասկանալ հերոստատողների հարցերը, որոնք շատ են, որոնք եւ դրա համար փորձենք կարճ պատասխանել։ Ես իսկապես ուզում եմ հասկանալ, դուք եւ ձեր ղեկավարը համարում եք, թե իսկապես մենք նորմալ երկիր ենք, ճիշտ արդար իսկական իրավական պետություն եք, կամ գոնե այդ ճանապարհին եք։ Այն որ մենք աշխարհի ամենալավ երկիրն ենք, եւ դա փաստ է, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը մեր հայրենիքն է։ Այն որ մեր երկիրն է, մեր համար, բոլորիս համար, բոլորիս համար, այսինքն բոլոր Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, որովհետեւ մեր հայրենիքն է։ Երկրորդը, այն որ մեր երկրում կան բազմաթիվ խնդիրներ, դա էլ փաստ է։ Այն որ իշխանությունը աչք չի փակում այդ խնդիրների վրա, դա էլ փաստ է, եւ դրա համար ներկայացրել է իր թեկնածուին ապահով Հայաստանի ծրագրով, եւ պետք է բոլորս միասնական ջանքերով քայլեր կատարենք, որպեսզի մեր երկիրը վաղը լինի ավելի լավը, քան այսօր։ Իսկ մի ձեռը ծափ չի տալիս, պետք է բոլորս, ոչ միայն իշխանությունները, եւ ընդդիմությունը, եւ հասարակությունը բոլորս ջանանք այդ խնդրում։ Քաղաքացի Արմեն Խաչատրյանից հարցը. ինչպես կմեկնաբանենք այն լուրը, որ ըստ որի Պարուհի Հայրակյանի հաղորդի հետին կարող է կանգնած լինել Գագիկ Ծառուկյանը կամ Ռոբերտ Քոչարյանը։ Ես Պարուհի Հայրակյանի հաղորդի հետ կապված որևէ վարկած չեմ շրջանառում եւ կորը չեմ համարում խոսել, որովհետեւ դա բացառապես իրավապահ համակարգի խնդիր է եւ իրավական դիտում գտնվող խնդիր է։ Գեղան Պետրոսյանը հարցնում է. պարոն Շարմազյանով, ինչպես եք գնահատում այսօր ԼՂ բանակցային գործընթացը եւ կարգավորման որ փուլում ենք մենք գտնվում։ Ու Լեռնային Ղարաբաղի խնդրի բանակցային գործընթացը այս փուլում գտնվում է։ Միքի ու չեմ կարող ասել արդյունաբեր բանակցություններ են գրում, եւ դրա բացառապես միակ պատասխանատու եւ մեղավորը Ադրբեջանի իշխանություններն են, որովհետեւ պարբերաբար նրանք են խոսում ռազմական հռետորաբանությամբ, ինչպես նաեւ ֆաշիստական եւ ռասիստական հայտարարությամբ, եւ որի վառապացույցը Մարտհասման Սաֆարովին հերոսացնելն էր։ Կարծում եմ այստեղ ես այսօր հանդիպում եմ ունեցել նաեւ Էստոնիայի դեսպանի հետ, եւ նույն մեսիջները ըղել եմ նրան, որ Եվրոպա Եվրամիության երկրները, ինչու՞ չէ նաեւ միջնորդ երկրները պետք է առաջադեմ մարդկությունը պետք է հստակ պրեսինգի ենթարկի հակամարտական եւ ռասիստական այն քայլերը, որը իրականացնում է Ադրբեջանի ղեկավարությունը։ Կյանքը ավելի դժվարացել է, դա Սուրեն Սարգսյանն է հարցնում։ Հացը, ջուրը, լույսը, գազը թանկացել են եւ պիտի դեռ թանկանան։ Հարկերն ու դուրքերը ավելանում են, հակառակ դրան աշխատավարձը նույնն է, պետական չինովնիկները հարստանում են, եւ այլն։ Ուրեմն
Որն է ձեր պրեզիդենտի հաջողության գաղտնիքը այդ դեպքում? Նախ ոչ միայն մեր պրեզիդենտի, առաջին հերթին մեր բոլորիս պրեզիդենտի, որովհետև անկախ նրանից ով է ում ձայն տալիս, Հայաստանի Հանրապետության նախագահան, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների նախագահն է եւ Սերժ Սարգսյանը բոլորիս նախագահն է։ Սա առաջինը, երկրորդը հաջողության գաղտնիքը առաջինը նվիրվածությունը, երկրորդը պրոֆեսիոնալիզմը, երրորդը քրտնաջան աշխատելը եւ չորրորդը ոչ պոպուլիստական հայտարարություններ անելը, որովհետեւ Եվ պոպուլիզմը կա կրաս քաշում է ժողովուրդը, բայց ոչ, քաղաքագիտության մեջ կա չգրված օրենք, մարդիկ ձայն են տալիս դրան, ով ամենահամեստ խոստումներն է տալիս, որովհետև ամենահամեստ խոստումները տվողն է իրատես, իսկ ռոմանտիկական եւ ոչ իրատեսական խոստումներին մարդիկ շատ քիչ ձայն են տալիս, եւ գոնե պատմությունը շատ քիչ դեպքեր է տեսել, որ շռայլ խոստումներ տվողին մարդիկ ձայն են տալիս, կամ հասարակության մեծամասնությունը, սա ես ասում եմ, որպես քաղաքագիտական նորմ։ Մեր բնակչության 35% աղքատության մեջ են։ Ուրեմն, հետևաբար Սերժ Սարգսյանի ձայները չեն կարող լինել 65%-ից ավել, որովհետև այն մարդը, որը շատ վատ է ապրում, նա ինչու պետք է ձայնը տա Սերժ Սարգսյանին։ Ես կարծիքին չեմ, որ այն մարդիկ, ովքեր որ բոլորը լավ են ապրում, այսինքն ապահոված են, պետք է ձայն տան Սերժ Սարգսյանին, եւ հակառակը, ով որ ապահոված չի եւ ունի սոցիալական խնդիրներ, պետք է ձայն չտա։ Ոչ դեռ ես հարցի հարցադրման հետ ես ամենևին համամիտ չեմ։ Մարդ կարող է ապրել վատ, ունենալ սոցիալական խնդիրներ, ինչպես նաև իմ շատ ընկերներ, բարեկամներ, բայց ինքը տեսնի այն դրական զարգացման միտումները, որոնք որ կան, եւ իր երեխայի եւ իր ընտանիքի ապահով Հայաստանի ապագայի խնդիրները կապի գործող նախագահ եւ նրա ծրագրի հետ։ Ես այն կարծիքին չեմ, ինչ դուք կարծում եք, որ բոլոր հարուստները կամ բոլոր ապահովածները մեկը չեմ կարծում, բայց մյուսը, եթե մարդը $100 է ստանում, նա ինչու պետք է վերընտրի այս իշխանությունը, որովհետև ինքը տեսնում է, որ այս 5 տարիների ընթացքում իշխանությունը իր քիչ, բայց բարձրացել է աշխատավարձը, քիչ, բայց բարձրացել է թոշակները, չի կրճատել թոշակներն ու բյուջետային ծառայողների աշխատավարձները, երկրորդը աղետի գոտում հազարավոր բնակիչների տվել է բնակարաններ, երիտասարդ ընտանիքներին տվել է բնակարաններ, երկրորդը նախագահական ընտրություններում շատ կարևոր է անվտանգության խնդիրները։ Մենք ընտրում ենք նաև գերագույն գլխավոր հրամանատար, մենք պետություն ենք, որը ունի երկու կնճռոտ հարցեր՝ Թուրքիայի, որը պահում է բլոկադայի մեջ մեզ, և Ադրբեջանի, որը առավոտից իրիկու ռազմատենչ ռետորաբանությամբ խոսում է մեզ հետ, այսինքն անվտանգության խնդիրները տեղ առաջնային են, մենք Շվեյցարիա չենք, որի համար անվտանգության խնդիրները չլինեն առաջնային, մենք Հայաստանի Հանրապետություն ենք, որը ապրում մի տարածաշրջանում, որտեղ որ կան լուրջ անվտանգության սպառնալիքներ, ուստի ազգային խնդիրները, Արցախյան հիմնահարցը, անվտանգության համակարգի բարձրացումը էական նշանակություն ունեն, թե ում է գնում ընտրելու քաղաքացին։ Դա մեր իմաստով հուզում է այդ անվտանգության խնդիրը։ Կարծում եմ, այո, հուզում եմ, որովհետև մեր երեխաներն են ծառայում հայոց բանակում, եւ եթե չլինի ապահոված անվտանգություն, որևէ մեկը չի կարող խոսել ոչ ժողովրդավարության զարգացումից, ոչ տնտեսական զարգացումից, ոչ էլ աշխատավարձների բարձրացումից։ Նախ պետք է մենք կարողանանք ապահովել մեր անվտանգության բարձր մակարդակը, որ արդեն մտածել այլ բարապոխումների մասին։ Մենք կարող ենք ապահովել մեր անվտանգության բարձր մակարդակը, եթե տարեկան Հայաստանից գնում է 80,000 հոգի։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսի Հայաստանը, Հայաստանից միգրացիան շատ քիչ լինի, եւ պատահական չէ, որ մեր տեկնացիոն ամսի 21-ին, հունվարի 21-ին իր քաղաքարշավի հենց սկզբում խոսեց, որ դեպի ապահով Հայաստան նախընտրական ծրագիրը, սա ծրագիր է ոչ միայն արտագաղթը կանխելու, այլ նաև մեր հայրենակիցներին Հայաստան վերադարձնելու մասին։ Եվ այդ իմաստով ամբողջությամբ մեր 5 տարիների գործունեությունը ապագա պետք է միտված լինի դրան։ Պարոն Շարմազան հարցնում է Ժիրայր Հովասապյանը։ Խնդրում եմ բնութագրեք, թե ինչպես են ընթանալու փետրվարի 18-ի ընտրությունները, դուք կարող եք այդպես կանխագուշակում անել։ Ես երբեք կանխագուշակումներով չեմ զբաղվում, բայց այն, որ կարող եմ ասել, որ այս քաղաքական քաղաքարշավի ընթացքը մինչև այսօր ցույց է տալիս, որ մենք ունենք բոլոր շանսերը, որպեսզի փետրվար 18-ի ընտրությունները լինեն լավագույնը մեր պատմության ընթացքում։ Դուք կարևորում եք, այդ հարցը շատ են լրագրողները տալիս մյուս տեխնացուներին, դուք կարևորում եք, թե ընտրություններից
հետո ով ում կշնորհավորի։ Ես կարևորում եմ առհասարակ քաղաքական մշակույթի ձևավորումը եւ կորեկտ քաղաքական պայքարը։ Եվ ես մեկ առիթով ասել եմ, երբ որ մահացել էր Էդվարդ Քենեդին, ես նույն շարքում իր կողքի եւ իր ձեռք բռնած տեսա նախագահ Օբամային, նախագահ Քլինտոնին եւ Ջորջ Բուշ կրտսերին։ Եվ ես հիասմունք ապրեցի, որ թեկուս նույն հանրապետական, գոնե Բուշն ու Քլինտոնը կամ հանրապետականներն ու դեմոկրատները շատ կատաղի եւ շատ սուրի քննադատության են ենթարկում, բայց կարող են միավորվել եւ հարգ եղած դեպքում լինել միասնական։ Ես կարծում եմ, որ մենք չկարողացանք այնպես անել եւ դա իշխանության մեղքով չէր, որ սեպտեմբեր 21-ին բոլոր երեք նախագաները լինեին նույն ամբյոնի վրա, որովհետև դա բոլոր երեք նախագաները եւ ողջ հայ ժողովրդի հաղթանակն էր։ Գործող նախագահը դեմ չէր լինի, գործող նախագահը ինքը երկուսն էլ հրավիրեց, եթե մոռացել եք, գործող նախագահը եւ երկրորդ նախագահն եւ առաջին նախագահին հրավեր ուղարկել էր, եւ գործող նախագահը այս տարիների ընթացքում ապացուցել է, որ իր համար կուսակցական եւ անձնական շահ ստորադաս են պետական շահից։ Դուք գիտեք, այս իմաստով իհարկե կարևոր է, որպեսզի մեր մոտ լինի քաղաքական կուլտուրա, բայց եթե մարդկանց պատվից վեր կլինի շնորհավորել, դա արդեն իրենց աշխարհայացքի խնդիր է։ Ամեն դեպքում մեր թագնացուն հայտարարել է, որ եթե հաղթի այլ թեկնածու, ազատ արտահանությունների արդյունքում ինքը պատրաստ է շնորհավորել։ Դուք գիտեք, դուք ճանաչում եք որևէ գործարարի, որը ՀՀԿ-ական չէ եւ մեծ հաջողություններ է հասել։ Իսկ եթե մեր չի ճանաչում գործարարները, որոնք քաղաքականներ չեն եւ նաեւ հաջողություններ են հասել քաղաքական կուսակցություններում եւ նաեւ այլ ամբիցիաներ ունեն, կարծում եմ, ուրեմն այդ մարդը կամ Հայաստանի քաղաքական իրավիճակին ծանոթ չէ, կամ էլ կատակի անում։ Վարչական ռեսուրսի մասին, որի մասին շատ է խոսվում, ուրեմն դպրոցի տնօրենները, հիվանդանոցների տնօրենները, մանկապարտեզների, գյուղապետերը, քաղաքապետերը, դրանք հանրապետական են եւ քանի որ մարդիկ նրանցից կախում ունեն, նրանք քարոզում են ձեր տեխնատոյի օկտին։ Դա օրինական է, օրինական չէ եւ արդյոք դա վարչական ռեսուրսի օգտագործում չէ։ Նախ աշխատանքի ժամին բնականաբար քարոզչությունը արգելված է օրենքով։ Եվ այդ իմաստով ես պետք է ասեմ, որ պատկան մարմինները շատ խիստ արձագանքում են։ Եվ նաև համատարած բնույթ չկա, որովհետև մենք չենք տեսնում նույն այդ բողոքների քանակը շատ ավելի քիչ են, քան 2008-ին։ Եվ անհամեմատելի առումով մենք այստեղ ունենք առաջին դաս։ Ավելին, ինչպես նաև այսօր տեխնատուներից մեկը նշեց, պատկան մարմինները եւ ապա մարմինները շատ խիստ եւ օպերատիվ արձագանքում են։ Երկրորդը, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը իր վերջին հարցազրույցում դրական կնահատեց այն, որ նույն դպրոցներում կամ բուհական հաստատություններում 1-2 այդ քարոշության դեպքին շատ խիստ եւ օպերատիվ արձագանքել է կրթության գիտության նախարարը, իմ գործընկեր Արմեն Աշոտյանը, ինչպես նաեւ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը, եւ այսօր էլ տեղեկություն ստացած, որ Սուրեն Խաչատյանը, Սունիկի մարզպետ, եւս խիստ նկատողության ենթարկել այն տնօրենին, ովքեր որ ապացուցվել է, որ նրանք քարոշությամբ են զբաղվել։ Եվ այդ իմաստով սա խոսում է մի բանի մասին, որ իշխանություն ունի քաղաքական կամ եւ որևէ արժի ծառայություն չի ընդունվելու եւ ընդհակառակը խստագույնս պատժվելու է։ Եվ այդ իմաստով գոնե մինչեւ այսօր ընտրությունը ընդդրական քաուզարշավի պրակտիկան ցույց է տալիս, որ մենք գնում ենք ճիշտ ուղությամբ եւ այս ընտրությունները աննախադեպ են իրենց բազմակարծության եւ ազատության առումով։ Ես խնդրում եմ ճշտել, հանրապետական գյուղապետը կամ քաղաքապետը նա իրավունք ունի համոզելու իր քաղաքացիներին ընտրել աշխատանքից դուրս, մենք բոլորս քաղաքացիներ ենք, աշխատանքից դուրս հանրապետական ոչ գյուղապետը, ոչ քաղաքապետը իրավունք չունի աշխատանքի ժամանակ մարկանչել իր աշխատասենյակ եւ քարոշության զբաղվել, բայց հանրապետական գյուղապետը եւ քաղաքապետը աշխատանքից դուրս Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ անկախ դրանից ինքը որ կուսակցության անդամ է, ինքը ազատ է իր քաղաքական գործունեությունը ծավալելու համար ՀՀ սահմանադրությամբ եւ օրենսդրության սահմանված կարգով։ Պարոն Շարմազյանը տրանսլիտով է գրել, երբ որ հայերեն չեն գրում, ես դժվարանում եմ կարդալ։ 12 տարի ապրում եմ Ֆրանսիայում եւ միշտ հետեւում եմ, թե ինչպես է զարգանում քաղաքական գործընթացները։ Իսկ կասեք Հարգարժան Սերժ Սարգսյանի արդ ինչ կասեք հայտարարության, թե ինչքան կուզենք, այդքան էլ կխփենք։ Արդյոք սա չի նշանակում, որ ընտրությունները կանխորոշված են եւ ավելի ճիշտ նկարված։ Ես կարծում եմ, որ
հումորի հայրաքաղաք Գյումրիում արված այդ հայտարարությունը կատակով էր եւ պետք է կյանքում մի քիչ էլ քառակուսի ռամկաներից դուրս գա եւ մի քիչ կատակով նայել։ Կատակներին պետք է եւ հումորով պետք է վերաբերել։ Սերժ Սարգսյանը իր քարաշավում կրկնում է այն նույն խոստումները, ինչ անցյալ անգամ տվել է 2008, այնքան կապրեք ավելի բարեկեցիկ եւ այլն։ Այսինքն այն ժամանակ խոստում տվեց, մեր մենք ավելի բարեկեցիկ չապրեցինք։ Հիմա կարող է խոստում տալ, երի չապրեց։ Ես այն կարծիքին չեմ, որ առաջընթաց չի եղել, բայց մյուս կողմից հարց տվողը պետք է հասկանա, որ երբ որ մենք գնում էինք 2008-ի նախագահական կամպանիայի, այն ժամանակ ֆինանսատնտեսական ճգնաժամ չկար, եւ ընդրյուններից անմիջապես հետո Հայաստանը, ինչպես նաեւ եվրոպական շատ երկրներ, լուրջ տնտեսական, երկինչ տնտեսական անկում գրանցեց 14.5%-անոց անկում։ Եվ նույն այդ անկման տարիներին մենք կարողացանք պահպանել աշխատատեղերը, նույն այդ անկման տարիներին մենք կարողացանք քիչ, բայց ավելացնել աշխատատեղեր, մենք կարողացանք աղետի գոտում հազարավոր մեր հասարակության ներկայացուցիչներին բնակարաններով ապահովել, հազարավոր կիլոմետրերով, ասենքն հարյուրավոր կիլոմետրերով ճանապարհներ կառուցել, եւ այդ իմաստով կարծում եմ առաջընթաց կա, եւ դա այն դեպքում, երբ որ նույն Լատվիան, նույն Հունաստանը այսօր տեսնում ենք ինչ է կատարվում, Իսպանիան, Պորտուգալիան այդպես չեղավ, որոնք Եվրամիության անդամ երկրներ են։ Երկրորդ ժամկետի վերաբերյալ գիտեք ինչ տեսություն կա, եւ որը ի դեպ ես լսել եմ առաջին եւ երկրորդ նախագահի շրջապատից։ Երկրորդ ժամկետում նրանք ասում են՝ միևնույնն է, ինչ էլ անեն, ինձ հայհոյելու են, ինձ անիծելու են, ինձ դժգոհ են մնալու, արի ես ոչ մի բան չանեմ։ Ուրեմն մեր տեղնածուն երբեք ինքնանպատակ քայլերի չի գնում եւ իր կենսագրությամբ է ապացուցել, որ ինքը այն պետական գործիչը չէ, որը նստում է թախտին ու սպասում բախտին, ինքը այն պետական գործիչն է, որը ունի առաքելություն, որը ունի միսիա կատարելու իր քաղաքական թիմի եւ ողջ հայության հետ։ Հետևաբար երկրորդ ժամկետը բարով խելով ընտրվելու դեպքում լինելու է լայնամասշտաբ համակարգային բարեփոխումների ժամկետ, եւ 2018 թվականին, ինչպես նախագահ Սարգսյանը իր ելույթներից մեկում նշեց, իր հաջորդին կթողնի որակյալ առումով ավելի լավ, ավելի բարեկեցիկ ու ավելի ապահով Հայաստան։ Ես դրանում համոզված եմ։ Այսինքն մենք կապրենք մինչև 2018 թվականը եւ այս տեսագրություններ կպահպանվի, չէ՞։ Ես օպտիմիստ եմ, ին բոլոր տեսագրությունները պահպանվում են։ Եվ այսպիսի մի հարց, այնուամենայնիվ խոսվում է, որ հակառակը խոսում է, որ երկրորդ ժամկետում ավելի ազատ կլինի նախագահը, եւ մենաշնորները, ալիգարխիան եւ այլն տուժելու են։ Դուք կարող եք այդպիսի մեսեջ ուղարկել հասարակությանը։ Ես կարող եմ հստակ մեսեջ ուղարկել, ինչը որ ասել է մեր տեխնացուն։ Ինքը նույն գործարանների հետ հանդիպման ժամանակ շատ հստակ եւ դիպուկ նշեց, որ բիզնեսը պետք է տրանջատվի քաղաքականությունից։ Իսկ այն, որ օլիգոպոլիաների հետ կապ խնդիր, դա իշխանությունը առաջին օրը չէ, որ անում է, բայց այստեղ մենք անելիք ունենք եւ պետք է անենք։ Ես շատ շնորհակալ եմ պարոն Շարմազանով հետաքրքիր զրույցի համար, եւ ես կխնդրեմ, քանի որ վերջի օրն է, հա, դուք կոչ կանեք այնուամենայնիվ քաղաքացիներին, որ նրանք գնան ընտրությունների, որովհետեւ ուրիշ քաղաքական ուժեր ասում են, կամ մի գնացեք, կամ գնացեք փչացրեք ձեր քվյաթերթիկը։ Այ դուք ի՞նչ կոչ կանեք, բացի եթե ենթադրենք դուք տեխնատու չունեք։ Ես անկախ դրանից ունենք, թե եվրոպական քաղաքացի եմ ուզում ասել, որպես նաև ինչու՞ չէ, նաև գործող նախագահի քաղաքական թիմի ներկայացուցիչ, սիրելի հայրենակիցներ, անպայման ակտիվ մասնակցեք ընդրական գործընթացին, եւ իհարկե յուրաքանչյուր քաղաքացի պետք է գնա եւ իր խղճի մտով ընտրություն կատարի ապագա 5 տարիների համար, որովհետեւ կա չգրված օրենք, յուրաքանչյուր քաղաքացի ինքն է իր ճակատագրի դարբինը, եւ փետրվարի 18-ը այն օրն է, երբ որ քաղաքացին իր ակտիվ գործունեությամբ պետք է ապացուցի, ինչպիսի Հայաստանում է ուզում ապրել։ Ես համոզված եմ, որ մեր քաղաքացիների մեծամասնությունը ակտիվ կմասնակցի փետրվար 18-ի ընտրություններին, եւ փետրվար 18-ին ձայնը կտա ապահով Հայաստանի ծրագրի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։ Իմ զրուցակիցներ ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը, մենք կհանդիպենք 2 շաբթի օրը արդեն ընտրություններից հետո։ Ստեսյուն։